Թե ինչքան է իմ աշխատավարձը, ես պաշտոնատար հայտարարատու անձ եմ, իմ հայտարարագրում կտեսնեք անշուշտ, բայց ես ձեր հարցին ի պատասխան կարող եմ ասել, ես եւ իմ նշանակած թիմը կամովին հրաժարվել ենք այն միլիոնավոր ու տասնյակ միլիոնավոր դրամ պարգևավճարներից, որոնք ստացել են այս որոշումը վիճարկող եւ ազատված պաշտոնյաները։ Այդ հարցերը մի անգամ ինչի՞ չեք իրանց ուղղում, որ մենակ ինձ եք ուղղում։ Սամվել Կարապետյանի հաշվին դուք այդ աշխատավարձը ստանում եք միլիոնները։ Ասում են չեք ամաչում ստեղծված այս գործընթացի համար։ Բարոյական է ինչ ազդեցություն։ Ես պարոն Կարապետյանի, Կարապետյանների ընտանիքի համար բավականին մեծ շնորհակալ գործ եմ արել 3 ամիսներին, 3.5, հարգելի գործընկերներ։ Հիմա հիմնավորեմ ասածս։ Ես, եթե ոչ միլիարդավոր, ապա հարյուրավոր միլիոն դրամների խնայողություններ գնման գործընթացների արդյունքում, ներդրումային ծրագրի իրականացման մատակարարումների գործընթացների թափանցիկությունն ապահովելու արդյունքում, ինչպես նաև միջին ու վերին օղակներում առկա ստվերային շրջանառության դեմ պայքարելով ահռելի խնայողություն եմ արել, որոնք վերջնարդյունքում դառնալու են շահույթ եւ դրա շահույթը հարկը վճարելով Կարապետյանների ընտանիքը դիվիդենդ է հանելու ընկերությունից։ Վերջնարդյունքում։